սկզբում խաղը կարևորագույն մասն է, մասն հատկապես պրոֆեսիոնալները դա շատ լավ գիտեն, քանի որ պայքարը հետևյալն է, որ կենտրոն է գրավել եւ խաղակարի համար մաքսիմալ ուժեղ դիրքեր գրավել, ասում են շատեղ կյանքում էլ է տենց, քանի որ մարդ փորձում է ցանկացած իր աշխատանքում, ցանկացած տեղ փորձում է առավելագույնս օգտագործել իր էներգիան եւ բնականաբար լավ դիրքեր գրավել։ Օլիմպիական կրկնակի չեմպիոն, աշխարհի չեմպիոն Գաբրիել Սարգսյանը շախմատային կյանքի սկզբնախաղն է համարում 6-7 տարեկան հասակը։ Միջև շախմատի տուն այցելելը Գաբին խաղին ծանոթ էր Սարգիս Պապիկի շնորհիվ։ 1996-ի 14 տարեկանի աշխարհի չեմպիոնի կոչմամբ միայն Սարգիս Պապիկը հասցրել հպարտանալ։ Առաջին մեծ հաջողությունը եղել է 14 տարեկանների աշխարհի չեմպիոնը, որը կարևոր է նաև նրանով, որ կարելի ասել պատմության մեջ եղած պատանեական առաջնությունների դերույթը ամենաուժեղն է եղել։ Հաջորդ հաջողությունն էլ շոշացավ 16 տարեկանում, Գաբին այլ մրցաշարում էլ է հաջողություն գրանցում։ Մյուս հաջողությունը եղել է Եվրոպայի 16-րդ չեմպիոնը, որը այդքան էլ այն կոչումն է իհարկե հնչում, բայց ինքը իրենով առաջնությունը ուժեղ չէր։ Շախմատից խոսելով, Գաբին չկարողացավ անտարբեր մնալ նաև Ջերմուկում ընթացող կանանց գրանպրի մրցաշարի նկատմամբ։ Գրանպրին շատ ուժեղ է այս տարի, ընդհանրապես կանանց գրանպրին, տղամարդկանց գրանպրիով անհատանը այն արվում է, որ բոլոր ուժեղագույնները խաղում են։ Այդ ատմով իհարկե մեր աղջիկներին դժվար է, բայց հետո Էլինան հետաքրքիր շախմատ է խաղում, մի քիչ իմ կարծիքով նյարդային շախմատ է խաղում, որը վտանգավոր է այս պահին։ Քանի որ իմ շախմատային ճակերտավոր ասած փայլուն տվյալները պարտիան տանում էին ժամանակից շուտ ավարտին, Գաբրիելի հետ որոշեցին ազատ ժամանակն անցկացնել միասին։ Չնայած քիչ ժամանակ է, որ Գաբին մեքենա է վարում, բայց եւ այնպես շատ քիչ է տարբերվում շախմատ խաղալուց, աշխատում է միշտ սխալներ, տվյալ դեպքում կանոնների խախտումներ չանել։ 1-1 անկախ ինձ այս խախտումները նա լինի, բայց մտածված խախտում չեմ անում երբեք։ Իսկ ինչպես կարելի է շախմատային պարտիայից հետո մտքերին հանգիստ տալ։ Գաբին որոշեց, որ կարելի է զբաղվել ընթերցանությամբ։ Ինքը օլիմպիական չեմպիոնը շատ է սիրում կարդալ եւ հատկապես հայկական գրականություն։ Միակ թերությունն այն էր, որ ստիպված էինք շշուկով խոսել։ Գաբրիելը մի քանի օր առաջ Հունաստանի Ռեթիմնո քաղաքում ավարտված շախմատային մրցաշարի միանձնյա հաղթողն է։ Ավելին, ընթացքում չունեցավ եւ ոչ մի պարտություն։ Միանձնյա սովորաբար շատ հազվադեպ է այդպիսի բան լինում, երբ որ մասնակիցները շատ են լինում, որ միանձնյա առաջտեղ գրավելը հազվադեպ է լինում, այդ ազմով շատ ուրախ եմ իհարկե։ Հաջորդ լուրջ ստուգատեսը համաշխարհային օլիմպիադան է օգոստոսի 27-ից սեպտեմբերի 10-ը։ Թե Գաբրիել Սարգսյանը, թե թիմի մյուս անդամները լուրջ ստուգատեսից առաջ դեռ պետք է ուսումնամարզական հավաքի մասնակցեն։ Տարին ըստ Գաբի շատ ծանրաբեռնված է եղել մեր գրոսմայստերների համար եւ առավել քան լավ մարզավիճակում են հիմա։ Այս տարի մենք երևի թե այսքան լավ մարզավիճակում չենք եղել, դա մի քիչ էլ հնարավոր է վատ է մեզ համար, որ հանգստացած վիճակում չենք, քանի որ իսկական թիմը շատ լավ մարզավիճակում է, բոլորը անխացից շատ լավ մարզավիճակում են գտնվում եւ վերջին շրջանում շատ բարձր արդյունքներ են ցույց տալի։ Հայաստանը նշում է գրատպության 500 ամյակը, Երևանը գրքի մայրաքաղաքն է, Գաբին սիրում է կարդալ։ Երեք պատճառ, որ այսօրվա լավ սկզբնախաղը քիչ տարբերվի տրամաբանական վերջնախաղից։ Եվ ինչպես սովորաբար լինում է շախմատային սեղանի շուրջ, Հայաստանի ներկայացուցիչները միշտ խաղն ավարտում են խաղաղ դաշնակնքելով։ Հարություն Մինասյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։